Միշանակեն մի քիչ ագրեսիվան ակամ, լիշատ Կուաշ Ձերն էր պացը Ձերին էր պացը Ոչ մի իրատեր պահենց իր մատատարդ են դրել ավեր է ու տախվել ասուտ Ոչ դեղ հիդարպան ես մարդությունի շենք սասում Ես ուրեն շոգում եմ կյակի բլոր եմ խաղում Մեն է տենց կարավ է շոգ եմ մեջներից ով ով արտակին է խապուսի կարներ Չին է փոպուխում Ջոգել եմ որ այս կարիմ է ինգնա կրով ավում է կուաշ Ստոպ ուստեց ես կուաշում եմ որ տան մանացածը չէ ինտենում բայց ես հոգնում եմ որ դու Հաղաջի դիտեք, կոզերը ունեք, բայց ես էլ չէ կարող ոտակորձեք Իսկ իր կարտերից կարչ կարչ, ծաղ հետ սոց, յոգտոց Կոզերը շկաս, ունե միատ դուս, ես իտա Հաղաջը դուտիկ, դա ունե միատ կոնը վերս, է դի իմը դա իտա Thank you.